Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Մինչ Հայաստանում նախընտրական քարոզարշավ է, այսօր հայտնի է դարձել, որ ևս մեկ հայ զինծառայող է գերի ընկել։ Պաշտպանության նախարարության հաղորդագրության համար պայմանագրային զինծառայող Շարքային Քաթանյանը մառախուղի պատճառով ապակող նորոշվելով տեղանքում հայտնվել է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ հայ զինծառայողը դիվերսանտ է, Հայաստանի պաշտպանության գերատեսչությունը հակադարձում է, դա իրականությանը չի համապատասխանում։ Արտգործնախարարի բոլոր տեղակարները Արտակ Խապիտոնյանը, Ավետ Ադոնսը եւ Արմեն Ղևոնդյանը ներկայացրել են աշխատանքից ազատման դիմումներ, դեռ միայն Արմեն Ղևոնդյանի հրաժարականը չի ընդունվել։ Ավելի վաղ նախարարի պաշտոնակատար Արայևազյանի հետ նույն օրը նաեւ նախարարի տեղակալներից Գագիկ Ղալաչյանն էր հրաժարական ներկայացրել։ Մայիսի 27-ին անվտանգության խորհրդի նիստից հետո արտգործնախարարի պաշտոնակատարի պաշտոնից հրաժարական ներկայացրեց Արայևազյանը, ապա բացատրեց որոշման պատճառն այն է, որպեսի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականության, մեր ազգային և պետական շահի դեմ են եղել։ Արդեն այդ ժամանակ տեղեկություն տարածվեց, որ Այվազյանի հետ նաև նրա տեղակալներն են հեռանում, բայց լուրերը հաստատվեցին միայն 3։ Արտաքին գործերի նախարարի տեղակալներ Ավետ Ադոնցը, Արտակ Ապիտոնյանը և Գագիկ Ղալաչյանը փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանի այսօրվա որոշումներով ազատվել են զբաղեցրած պաշտոններից։ Այս մասին տեղեկանում ենք Հայաստանի կառավարության որոշումների պաշտոնական կայքեջից։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը երեկվա որոշմամբ հունիսի 7-ից 18-ի իրեն տրամադրել է Արցակուրտ և նույն որոշմամբ այդ ընթացքում Փաշինյանին փոխարինելու է փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը։ Եթե Գագիկ Ղալաչյանը հրաժարականի դիմում էր ներկայացրել դեռ մայիսի 27-ին, ապա 3 հայտարարվեց, որ Ավետ Ադոնցը, Արտակ Ապիտոնյանը և 4-րդ փոխնախարար Արմեն Ղևոնդյանը աշխատանքից ազատման դիմումներ են ներկայացրել և անցած շաբաթ համապատասխան միջնորդագրերով ուղարկել վարչապետի աշխատակազմ։ Աշխատանքից ազատված 3 փոխնախարարներից հաջողվեց կապվել Գագիկ Ղալաչյանի հետ, սակայն նա հրաժարվեց պատասխանել հարցերին, այդ թվում իր հրաժարականի պատճառի վերաբերյալ։ Ես խնդրում եմ բոլոր մեկնաբանությունների համար լրատվական դիմեկել, ոչ մի բան չեմ ասելու ձեզ։ Հրաժարական ներկայացրած արտգործնախարարի բոլոր 4 տեղակալներից չի ընդունվել միայն Արմեն Ղևոնդյանի հրաժարականը և փաստորեն ի պաշտոն է նա պետք է շարունակի ղեկավարել հանրապետության համար կարևոր գերատեսչությունը։ Արդյոք հրաժարականի դիմում ներկայացրած Ղևոնդյանը հետ է վերցրել իր դիմումը և շարունակելու է պաշտոնավարել, արտգործնախարարությունից դեռ չի հաջողվել արձագանք ստանալ։ Արտաքին քաղաքական գերատեսչությունում հրաժարականների շարքը սկսվեց մայիսի 27-ին, երբ աշխատանքից ազատման դիմում ներկայացրեց արտգործնախարարի պաշտոնակատար Արայևազյանը, պաշտոնավարելով կես տարուց փոքրինչ ավելի։ Ընդ որում 4 օր անց արտգործնախարարության աշխատակազմի հետ հրաժեշտի հանդիպման ժամանակ նա իր հրաժարականը պատճառաբանեց հետևյալ կերպ։ Մեջբերենք, որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականության, մեր ազգային և պետական շահի դեմ են եղել։ Մեջբերման ավարտը։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով մայիսի 31-ին Արայևազյանը ազատվեց զբաղեցրած պաշտոնից։ Մինչ սահմանային լարվածությունը մայիսի 12-ից չի հանգուցալուծվում, ադրբեջանցիները Հայաստանի ինքնիշխան սահմանը հատել են, ամրացել Հայաստանի տարածքում, մեկ հայ զինծառայողի սպանել, 7-ին գերավարել, ամենօր սահմանին միջադեպեր են գրանցվում, դիվանագիտական կորպուսն էլ փաստացի կաթվածահար է, Հայաստանում երկրորդ օրն է քաղաքական ուժերը քարոզարշավ են անցկացնում։ Քաղաքացիական պայմանագիրը այսօր Արագածոտնի մարզում էր իշխող ուժի ցուցակը գլխավորող վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը դարձյալ անդրադարձավ նախկիններին, չբացառեց նաև քաղաքական վենդետաները ընտրություններից հետո։ Ընտրություններից հետո լինելու են քաղաքական և քաղաքացիական վենդետաներ։ Քարոզարշավի երկրորդ օրը Արագածոտնի մարզի Թալին քաղաքում հայտարարեց վարչապետի պաշտոնակատար քաղաքացիական պայմանագրի ընդրացուցակը գլխավորող Նիկոլ Փաշինյանը, բացատրելով տեղեկություն ունի, թե որոշ հիմնարկների, համայնքների ղեկավարներ իրենց վարչական լծակները օգտագործելով մարդկանց տանում են հավաքների։ Փաշինյանը խոստացավ, այդպիսի ղեկավարները կենթարկվեն ամենադաժան վենդետաների, ոչ ֆիզիկական։ Այդ համայնքի ղեկավարները կարճ ասած ռադ են ելնելու և ընդեղ լինելու են արտահերտ ընտրություններ։
եւ դուք կտեսնեք քաղաքական վենդետաներ, եւ դուք կտեսնեք քաղաքացիական վենդետաներ, եւ դուք կտեսնեք կադրային ջարդու փշուր, կադրային ջարդու փշուր, բոլոր ստահակները քշվելու են պետական կառավարման համակարգից, ով ժողովրդին ներողամտությունից օգտվելով 3 տարի գործել են ժողովրդին դեմ, բոլորը հաթ-հաթ վստերից բռնած անձամբ դուրս են շպրտելու պետական կառավարման համակարգից, եւ ուրեմն պատրաստվեք քաղաքացիական վրեժի, պատրաստվեք քաղաքացիական վենդետաների։ Նախկինների թեման շոշափվեց գրեթե բոլոր համայնքներում եւ քաղաքներում։ Օրակարգի թիվ 1 հարցը Հայաստանի անվտանգության եւ Արցախի հիմնահարցներ հիշեցրեց իր առաջարկած լուծումները։ Հայամատականներ տարավ անցյալի հետ եւ վերջում պնդեց, թե հիմա Արցախի հարցը շատ ավելի լուծել է, քան 4 տարի առաջ, թե ինչպես Փաշինյանը ասաց, փակագծերը դեռ չի կարող բացել։ Եվ մենք պատկերացնում ենք, որ այս բոլոր իրադարձություններից հետո անջատում հանուն փրկության բանաձևի իրագործման հնարավորությունները էականորեն մեծացել են։ Խոսես նաև գերիների վերադարձի մասին, խմբագրերով 3 արմավիրում ասացը։ Արմավիրում Փաշինյանը ասել էր, թե գերիները կներեն իշխանություններին 1-2 ամիս ուշացումով վերադարձը, բայց Հայաստանի շահերից անհամաչափ զիջումները չեն ներին։ Կներեք, եթե մեր գերիները, օրինակ, վերադարձած լինեին բոլորով 2 ամիս առաջ, նրանք էլի 1-2 ամիս ուշացումով վերադարձած կլինեին։ Հասկանում եք։ Արագածավանը խոսքը այստեղ սկսեց աստվածաշնչյան սաղմոսներով, Հայաստանն էլ համեմատեց դրախտի հետ, իհարկե անմշակ։ Մենք իրականում դրախտում ենք ապրում, բայց մենք ի վիճակի չենք եղել եւ չենք միջև այսօր մեր դրախտը վայել։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան Դաշինքն այսօր Գորիսում է սահմանամերձ Սյունիքից քարոզարշավը սկսած Քոչարյանը գործող իշխանություններին է մեղադրում պատերազմում պարտության, տնտեսական վատվիճակի եւ ատելության մտնոլորտի համար։ Այս ընտրությունն անձերի կամ քաղաքական ուժերի մասին չէ, այլ այն մասին, ուզում ենք ունենալ անվտանգ երկիր, թե ուզում ենք շարունակել ծնկաչոք ապրել։ Գորիսում նախընտրական քարոշության ընթացքում հայտարարեց Դաշնակցություն ու վերածնվող Հայաստան կուսակցությունները միավորող Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Քարոշչությունը սահմանամերձ Սյունիքից սկսած նախկին նախագահը խոստանում է, իրենց իշխանության գալու դեպքում լուծվելու են երկրում առկա բոլոր խնդիրները։ Մենք ուզում ենք ունենալ անվտանգ երկիր, թե ուզում ենք շարունակել ծնկաչոք ապրել։ Մենք ուզում ենք ունենալ թռիչկաձև աճող տնտեսություն, թե մենք ուզում ենք, որ շարունակվի աճել գործազրկությունը, աղքատությունը և արտագաղթը։ Խոստումներից բացի Հայաստան Դաշինք հնդրողներին նաև ժամկետները ներկայացնում, թե երբ են ավարտվելու այս կամ այն ծրագրերը։ Հստակ ասում ենք, որ 1 տարվա ընթացքում լուծելու ենք մեր բանակի վերակազմակերպման հարցը եւ 3 տարիների ընթացքում բանակի սպառազինության հարցը։ Ասում ենք, որ փոխելու են կառավարության կառուցվածքը, վերականգնելու են գյուղատնտեսության եւ մշակույթի նախարարությունը։ Հստակ ասում են գյուղատնտեսության ոլորտում ինչ բարեփոխումներ են կանելու։ Ասում են, որ 3 տարվա ընթացքում լուծելու են ռոռոկման խնդիրը։ Դաշինքի անդամներն իրենց բոլոր հանդիպումներում քննադատում են գործող իշխանություններին, մեղադրելով նրանց պատերազմի պարտության, տնտեսական վատվիճակի ու անհանդուրժողականության մտնոլորտի համար։ Հարտակում էր նաև ՀԱՊԿ նախկին քարտուղար Քոչարյանի իշխանության տարիներին պաշտպանության փոխնախարարի պաշտոնը զբաղեցրած Յուրի Խաչատուրովը։ Նա իր խոսքում պատերազմի ելքի համար գործող իշխանություններին քննադատեց։ Խոսքը սկսեց հայերենով, բայց հետո ռուսերենի անցավ, կաշկանդված է հայ Ирен лавчи хосун. Они говорят, что эту войну невозможно было выиграть. Эта война наверняка проиграна. Уже заранее была проиграна. Неправда это, товарищ. Серия грубых ошибок довела до поражения. Я Это слово очень неприятное, но довела до поражения. Գորիսում ոչ բեմահարթակին, նաև Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարներ, ինչ հավաքի մեկնարկը ձեռքով բարևեց երկրորդ նախագահին։ Հարցին, ինչու է եկել հավաքին, Բալասանյանը կարճ արձագանքեց. Ես եկել եմ
Արցախի բարձրաստիճան պաշտոնյան խուսափեց այլ հարցերի պատասխանել ամբողջ հանրահավաքի ընթացքում Ղարաբաղի անվտանգության խորհրդի քարտուղարը չլքեց տարածքը։ Սիսիանում Քոչարյանը կրկնեց նախորդ հանդիպումներում հնչեցրած միտքը՝ իրենք ունեն բավարար գիտելիք ու փորձ։ Պնդես թե անցյալն է փաստում, ինչ խոստացել է, արել է, երբեք չի ստել։ Որ քաղաքական ուժ ունի բավարար փորձ, բավարար գիտելիքներ, բավարար վճռականություն եւ կապ։ Եվ ին դիմումս հետեւյալն է։ Մենք այդ որակները ունենք, կարող է ուրիշներն էլ ունեն, դա ձեր գնահատելու հարցն է։ Մենք դա հաստատ ունենք, եւ մենք ունենք այն փորձը, որը ձեր աչքի առաջ է։ Հարաբաղում սենց բանկը ասնով, փորձ հաստանը լավակ։ Հիմա մանկ այդ տեսանկյունից փորձված ենք, երբեք չենք ստել, ինչ խոստացել ենք արել ենք։ Հայաստան Դաշինքի թիմը նախընտրական քարոզարշավը հիմնականում քաղաքներում է անում։ Ինչու՞, հետաքրքրվեցինք Դաշինքի падգամավորի թեկնածու Իշխողի Միքայելը լքած падգամավոր Աննա Գրիգորյանից։ Հետո անցկացնելու ենք նաև առանձին ենթաշտաբեր կան, որոնք տարբեր գյուղերում գյուղական համայնքներում են պատտվում այս պահին։ Ես էլ ընդհանրապես երկորից վերադառնելու եմ եւ շարունակեմ իմ այցերն արդեն գյուղական համայնքներ։ Դուք հասկանում եք, որ արտահերտ ընտրություններին ընդհանրապես 14 օր քարոզարշավ է, հետեւաբար բոլոր համայնքներում հնարավոր չէ, դրա համար կենտրոնանում ենք հիմնականում խոշոր համայնքներում, իսկ ենթաշտաբերով, հա, ենթակարոշչական խմբերով արդեն գնում ենք բոլոր մնացած համայնքները։ Դաշինքի քարոզարշավն այսօր կշարունակվի արդեն Վայոց ծորում։ Խորհրդարանական անդիմադիր Լուսավոր Հայաստանը դեռ Երևանում է քարոզարշավ իրականացնում, հիմնական ուղերձն այն է, որ իրենք են այլ ընտրանքը նախկինների եւ ներկաների պայքարում եւ գալիս են ազգային համերաշխության օրակարգով։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը արտահերթ խորհրդարանական ընտրություններին 9-րդ համարի քվյաթ հերթիկով մասնակցող Լուսավոր Հայաստանը նախընտրական քարոզարշավի երկրորդ օրը սկսեց Երևանի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում, շրջելով փողոցներով ու բակերով։ Մինչ այդ ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը լրագրողների հետ ճեպազրույցում գնահատելով քարոզարշավի մեկնարկն ասաց, իրենց թեզերը ճիշտ էին, միմյանց ոչնչացնելու, իրար ոտնատակ տալու մասին քաղաքական ուժերի հայտարարությունները մտահոգիչ են։ Չոր մեկը ուզում է ինչ-որ մեկին ոչնչացնել, այն մյուսը ուզում է օգնել ոչնչացողին, որ ավելի լավ ոչնչացնեն, հա, այս ասուրիսի ժամանակ բաժանեցին ընդհանրապես մոտավորապես այս մասնակից դերակատար ուժերին, այսինքն նախկին իշխանություններ, գործող իշխանություններ եւ երկու կողմերին օգնող բևեռներ, մասնակիցներ, էլի, այսինքն որ ասում են, բան Քոչարյան ջան, եթե թոք ճունես, թոք տանք կախելու համար, կամ Փաշինյան ջան, ոտնատակ տալուց պետքա գանք մենք էլ ոտնատակ տանք, այսինքն երկու մասի են բաժանվում։ Եվ այս կենտրոնում միայն տարբերվող այդ միասնականության ուղերձը տվող ուժը էլի մնում է Լուսավոր Հայաստանը։ Մարուկյանի խոսքով միասնականության իրենց ուղերձը քաղաքացիները շատ լավ են ընկալում։ Հիմա ճշնամին եկել է մտել է մեր տարած։ Հա, մենք ստեղ իրար ենք ուտում, ինչի եւ նայեք քննարկում ինչի մասին։ Այ 500 դրամանոց քաբաբ ուտողներ ման։ Էսա, էս քարոզարշավի ռետորաբանությունը։ Ես ոչ թե ուզում եմ քաբաբի մասին զրուցել ժողովրդի հետ, ես ուզում եմ զրուցել մեր սահմանները ամրացնելու մասին, եւ մեր զրույցը դրա մասին է եղել 3 օրը։ Այսօր էլ է դրա մասին լինելու։ Ես ուզում եմ մենք խոսենք պատերազմի արհավիրքը ուսումնասիրելու եւ մեր սխալներից դասեր քաղելու մասին։ Ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու անդրաժեշտության մասին բարձրաձայնող Լուսավորը արդյոք պատրաստ է համագործակցել այն ուժերի հետ, որոնք արտահերթին կհաղթահարեն անցողի քշերն ու խորհրդարան կանցնեն։ Միակ ուժը, որը կարող է այդ կառավարության կենտրոնը լինել, Լուսավորն է, պատասխանում է Էդմոն Մարուկյանը։ Ոչ թե մենք բացառիկ ենք, բան ոչ, մենք ոչ մի անգամ ատելության քարոզի կողմը չենք եղել, ոչ աչից, ոչ ձախից, ոչ կենտրոնից։ Հիմա մեր ասածը հետևյալն է. Սիրելի ժողովուրդ, սիրելի 45% չկողմնորոշված ընտրողներ, եթե դուք ձեր ձայնը տալիս եք Լուսավոր Հայաստան կուսակցությանը, դուք մեզ տալիս եք մանդատ մյուս բոլոր ուժերին բերել իր շրջանը զյուր։ Պարզա, որ իրանք իրար ատում են, իրանք իրար հենց հիմա տարբեր քաղաքներից եւ մարզի գյուղերից իրար հայոյակ խառն ելույթներ ունենում, բայց եթե մենք լիազորվում ենք դրա համար, մենք կարողանում ենք նրանց այսպես կոչված, հա, անգամ պարտադրել այդ ներքաղաքական հաշտությունը։ Եթե չէ, ուրեմն չէ, ուրեմն լինելու այն, ինչ որ ինչի մասին ես եմ խոսել, երեկ առաջին նախագահն է խոսել։
Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Մեկնարկել է Եվրոպայի և Եվրասիայի հարցերով ԱՄՆ-ի պետքարտուղարի օգնականի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիկերի տարածաշրջանային այցը հարավային Կովկասի 3 երկրներ։ Թբիլիսիում նա վերահաստատել է ԱՄՆ-ի հանձնառությունը Վրաստանի ժողովրդավարական բարեփոխումներին, Եվրաատլանտյան ձգտումներին և պաշտպանական ոլորտի ամրապնդմանը։ Միացյալ Նահանգները պաշտպանում է Վրաստանի ինտեգրումը Եվրաատլանտյան ինստիտուտներին, ներառյալ ՆԱՏՕ-ին։ Մենք հավատարիմ ենք ՆԱՏՕ-ի 2008 թվականի Բուխարեստի գագաթաժողովի հայտարարությանը, որ Վրաստանը կդառնա Դաշինքի անդամ, ասել է Ֆիլիպ Ռիկերը, կարևորելով նաև Վրաստանի հետ համագործակցությունը COVID-19-ի դեմ պայքարում։ Վրաստանը կլինի առաջին երկրների շարքում, որը 25 միլիոն վակցինայի չափաբաժնից որոշակի քանակություն կստանա, հավաստիացրել է նա։ Ֆիլիպ Ռիգերը այցելելու է նաև Բաքու և Երևան, նրա հայաստանյան այցը համընկնում է նախընտրական թեժ շրջանին, երբ Նիկոլ Փաշինյանը արձակուրդում է, իսկ արտգործնախարարության ղեկավարները աշխատանքից ազատվելու դիմումներ են գրել։ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն հրավիրել է այցելել Վաշինգտոն։ Բայդենն ասել է, թե ուրախ կլինի այս ամռան ընթացքում Սպիտակ տանը ողջունել Զելենսկուն և կրկին հաստատել է Ուկրաինայի ինքնիշխանությունը տարածքային ամբողջականությունը պաշտպանելու իր ամուր դիրքորոշումը։ Այս մասին ճեպազրույցում հայտնել է ԱՄՆ-ի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Նա հայտնել է, որ Ջո Բայդենը և Վլադիմիր Զելենսկին երկու շաբթի օրը հեռախոսազրույց են ունեցել։ Զելենսկու այցը Վաշինգտոն տեղի կունենա Բայդենի եվրոպական ուղևորությունից հետո։ Ռոյթերս գործակալությունը վկայակոչելով Ուկրաինայի նախագահի խորհրդականին հաղորդում է, որ երկու առաջնորդները նաև համակարգել են իրենց դիրքորոշումները Բայդեն-Պուտին հանդիպումից առաջ, որը Ժնևում տեղի է ունենալու հունիսի 16-ին։ Թուրքիայի հարավում Մերսինի շրջանում Ռուսաստանը մեծ թափով շարունակում է Թուրքիայի առաջին ատոմակայանի կառուցման աշխատանքները։ Մոսկվայի և Անկարայի միջև 2010 թվականին ստորագրված միջկառավարական համաձայնագրով 2018-ից սկսվել է Ակույու ատոմակայանի առաջին բլոկի շինարարությունը։ 2020-ի ապրիլին գծվել է երկրորդ բլոկի հիմքը։ Հիմա ավարտվել են երրորդ բլոկի հիմքը կառուցելու նախապատրաստական աշխատանքները, նախատեսվում է ստանալ նաև վերջին, չորրորդ բլոկի կառուցման լիցենզիան։ Ատոմակայանը ապահովելու է Թուրքիայի էլեկտրոէներգիայի կարիքների մոտ 10%-ը։ Ներդրումներից ավալները գնահատվում են 20 միլիարդ դոլարի սահմաններում։ Թուրքիայի առաջին ատոմակայանի առաջին բլոկը նախատեսվում է շահագործման հանձնել 2023-ին, երբ նշվելու է Թուրքիայի Հանրապետության 100-ամյակը։ Շվեյցարիան կարող է դառնալ եվրոպական առաջին երկիրը, որտեղ կարգելվի արհեստական թունաքիմիկատների օգտագործումը։ Թունաքիմիկատներ արտադրող շվեյցարիական և գերմանական խոշոր ընկերությունները պնդում են, որ իրենց արտադրանքը խիստ չափանիշների փորձարկում է անցնում, անվնաս է օգտագործման համար, իսկ առանց թունաքիմիկատների գյուղատնտեսության ոլորտում բերքատվությունը կտրուկ անկում կապրի։ Ընդդիմախոսներն էլ պնդում են, թե արհեստական թունաքիմիկատները առողջական լուրջ խնդիրներ է առաջացնում և կրճատում կենսաբազմազանությունը։ Շվեյցարիայում արհեստական թունաքիմիկատները արգելելու հարցով հունիսի 13-ին հանրաքվե է անցկացվելու։ Այսքանն ենք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։